Շնորհակալություն Հայաստանի Հանրապետության արժանապատիվ քաղաքացիներ, ես ցյունեցի եմ, ես Նաիրա Զահրաբյանն եմ, եւ ես հիմա իմ գլուխն եմ խոնարում հպարտ ցյունեցիների առջև, ովքեր թույլ չտվեցին, որ հայրենիքը հանձնածը մտնի ցյունիք, նա թաքնվեց իր թիմակից դավաճանի հետևում, մտավ ընդամենը մեկ գյուղ, գյուղի հետևով մտավ Սիսիան, որտեղ հոգևոր հայրը Տեր Պարքևը նրան ձեռք չմեկնեց և ասաց, «Սպասիր Աստծո դատաստանին, սյունեցիներ, Գորիս, Սիսիան, Ղափան, Քաջարան, Մեղրի, դուք ապացուցեցիք, որ դուք առաջինը դասում եք հայրենիքը, որ ձեզ համար կամ եք երդում, ձեզ համար կամ եք սրբություն, դա հայրենիքն է, սիրելի հայրենակիցներ, Նիկոլ Փաշինյանը և իր թիմը ոչ միայն դավաճան են, ոչ միայն պոպուլիստ են, ոչ միայն մեծ մանիպուլյատորներ են, այլև տգետ են, և Նիկոլի տգետներից մեկը Նիկոլին հուշել է իր կարծիքով փրկողակ, հիմա Նիկոլը երկու օր է իր ֆեյսբուքյան էջում իր համակիրներով, իր ֆեյքերի հզորագույն բանակով տարածում է 1995 թվին ընդունված և 2010-ին փոփոխված ՀՀ վարչատարածքային բաժանման մասին օրենքի նախագիծ և ասում է, քանի որ ինքը միշտ մեղավորներ փնտրում է իրենից դուրս, բոլորը մեղավոր են բացի իրենից, մեղավոր են մայրերը, մեղավոր են նահատակված զինվորները, մեղավոր են հրամանատարները, մեղավոր է ընդդիմությունը, մեղավոր է իր հրաժարականը պահանջող ժողովուրդը, բացի իրենից, ինչ է ասում մանիպուլյատոր դավաճանը, ասում է ՀՀ, տեսեք, տեսեք, ես մեղավոր չեմ, 10 թվականի օրենքից այս վարչատարածքային բաժանումն է, որ հիմա թուրքերը GPS-ով վերցնում են նաև Հայաստանի տարածքները, Նիկոլ, դու ստախոս ես, Նիկոլ, դու ստախոս ես, սիրելի հայրենակիցներ, Հայաստանի և ցանկացած պետության սահման որոշվում է պետական սահմանի մասին օրենքով, բայց ցավոք սրտի նաև պետական սահմանի մասին օրենքով այդ սահմանանզատումը չկա, կա և կարող է լինել մեկ միջազգային փաստաթուղթ, դա Հայաստանի և Ադրբեջանի միջև հնարավոր միջազգային պայմանագիրը կարող է լինել, որով կարող է վերջնականապես որոշվել Հայաստանի և Ադրբեջանի սահմանը, բայց քանի որ Հայաստանը և Ադրբեջանը 70 տարի եղել են Սովետական Միության կազմում, որի փլուզումից հետո այլևս հնարավոր չի եղել որևէ միջազգային պայմանագիր ստորագրել, այսօր հնարավոր չի սահմանել այն սահմանը, որը Նիկոլը թուրքի GPS-ով մաս-մաս հանձնում է ադրբեջանցուն միջպետական վարչական բաժանման մասին օրենքով, բացառապես և միայն սահմանվում են Հայաստանի վարչական տարածքների միջև սահմանները և ոչ պետական սահմանը, պետական սահմանի համար պիտի լինի Հայաստանի և Ադրբեջանի միջև կնքված միջազգային պայմանագիր, որը չկա, Նիկոլ, դու ստախոս ես, Նիկոլ, դու մոլորեցնում ես այն միամիտ ազնիվ մարդկանց, որոնցից որոշ տոկոս դեր հավատում է քեզ, Նիկոլ, դու ստախոս ես, որովհետև գոնե դու գիտես, որ դու ստում ես, քիչ առաջ հարգելի հայրենակիցներ ինձ գրեցին, ուրեմն ճակատենը հիշեցնեմ որտեղ է, դեպի Շիկահողի կողքը
դեպի մեղրի տանող ճանապարհ բնակիչները, ասում են, հարգելի գործընկերներ, փոխանցեք հանրահավաքի մասնակիցներին, հենց հիմա ճակատեն համայնքից կապի օպերատորները անտենաները հանում են, գյուղացիներին զգուշացրել են, որ համայնքը Ադրբեջանի տարածք է դառնալու և պետք է հանձնեն, ահա այսպես թուրքի GPS-ով Նիկոլ Փաշինյանը մետր առ մետր հանձնում է տարածքը, խոսել եմ Արաուսի համայնքապետ Հարգարժան Արգամի հետ, ասում եմ մետր առ մետր հանձնում ենք Սյունիքը, դու տեսակ երեք օր առաջ, թե ինչպես Որոտանի սահմանով, Որոտան համայնքի գծով գնում էին թուրքերը, պաշտպանության նախարար, բա դուք չեք համաչում, որ կանգնում ասում եք, մեր սահմանները անարիք են և Հայաստանի Սյունիքի անվտանգությանը ոչինչ չի սպառնում, դուք քանի անգամ եք եղել Սյունիքում, ես Սյունիքից ընտրված պատգամավոր եմ, հատ-հատ գիտեմ Սյունիքի բոլոր գյուղերը, դուք տվել եք Իշխանասարի բարձունքը, դուք տվել եք բոլոր ռազմավարական բարձունքները, Նիկոլ Փաշինյան, դու Էրդողանի հետ ձեռք ձեռքի տված իրականացնում ես Աթաթուրքի, թուրքի Էրդողանի մեծ թուրանի ծրագիրը, դու Սյունիքը վերցրել ես քո թուրք կիրթ ընկերոջ հետ օղակի մեջ, որ Աստված մի արասց է, վաղը լինի պատերազմ, իսկ այդ պատերազմը լինելու է, որովհետև նախորեին է Մևլութ Չավուշօղլին հայտարարեց, որ մեծ թուրանի ծրագիրը մնում է իրենց օրակարգում, և արս մեր Սյունիքը, որ արդեն թուրքական շրջափակման թուրք զինվորի, թուրք ասկյարի շրջափակման մեջ է, դու հանձնելու ես Նիկոլ, Նիկոլ, քո մեկ րոպե ավել մնալը ջարդում է Հայաստանի պետականությունը, մենք թուրքին հանձնելու հայրենիք չունենք, մենք Նիկոլին հանձնելու հայրենիք չունենք, մենք Նիկոլիզմին հանձնելու հայրենիք չունենք, Նիկոլիզմը ամենավտանգավոր աղանդն էր, որ կոտրեց մեր երկրի ողնաշարը, բայց մենք չենք զիջելու, Նիկոլ դու չես հաղթելու, Նիկոլ դու չես հաղթել, միայն այն, որ դու որոշել էիր, և ես գիտեմ, քո թիմակիցներին ասելու էի, ասել էիր, ոստիկաններին հրահանգել էիր, ջարդելով է լինի, մտնելու եմ Գորիսուս Ղափան, մտար Նիկոլ, հա, մտար Նիկոլ, թե կարծում ես այդ քո երաբլուրի պարադն ես, դու պարադի վերածեցիր երաբլուրը, երբ քո որոշ անգիտակից համակիրներ պապուասների նման թարել էին երաբլուրի ծառերի վրա, և սուրում էին, և ծափահարում էին, և չէին հարգում դեռևս տաք մարմինները, տաք շիրիմները մեր որդիների, և մեր որդիների գերեզմանները կոխրտելով, կոխրճելով գորում էին Նիկոլ Վարչապետ, սա էր քո հարգանքը, սա էր քո սուքը, նույնիսկ սուքը դու փորձեցիր վերածել քո ինքնահաստատման պարադի, Նիկոլ դու գնալու ես, եվ քեզ վերադարձնում եմ քո ասած բարերով, հանկարծ չշշկրվես, Նիկոլ դու գնալու ես, մենք այստեղից չենք հեռանալու, ես այստեղ եմ իմ ընտանիքի հետ, այնտեղ կանգնած է իմ աղջիկը, իմ թոռնիկը, իմ մայրը, իմ բոլոր հարազատները, և մենք ամեն օր, ամեն ժամ լինելու ենք այստեղ, որովհետև Նիկոլ, մենք Նիկոլիզմին տալու Հայաստան չունենք, մենք Էրդողանին ու քո կիրթ ընկեր Ալիևին տալու Հայաստան չունենք, սիրելի հայրենակիցներ, իրավիճակը իսկապես ծայրահեղ վտանգավոր է, մենք կորցնում ենք, մենք կարող ենք
կորցնել մեր պետականությունը։ Կարևոր չի այս պահին հարթակում, որ քաղաքական ուժերն են կանգնած, ում եք սիրում, ում չեք սիրում, սիրելիներս, որ հիմա նստած ձեր տներում հետևում եք այս համազգային փրկության շարժմանը, ոտքի ելեք, եկեք այստեղ, որովհետև միայն մեր հավաքական ուժով մենք կարող ենք ահա այս պատոհանի ծվարակույրի տակից թաքուն նայող վախ կոտին հեռացնել։ Նա ուզում է բախում, նա բախում չի ստանալու, ես 10 տարի իր հետ աշխատել եմ, նա ուզում է արյուն, նա ուզում է բախում, նա ուզում է հային հայեր հանել հայի դեմ։ Սիրելիներս, մենք դեռ երկար ժամանակ մեր հանրային արյան միջից մաքրելու ենք Նիկոլիզմի աղետաբեր հետևանքները, չարությունը, թշնամանքը, ատելությունը։ Եկեք այսօր էստեղ մենք բոլորս, ամեն մեկս մեր մեջ երթվենք, որ չի լինելու ատելություն, չի լինելու չարություն, որ անգամ ամենամոլի նիկոլական մոլորվածին մենք քույրաբար, եղբայրաբար բացատրելու ենք, որ էստեղ հավաքված մարդիկ իշխանության խնդիր չեն լուծում, էստեղ հավաքված մարդիկ Հայաստանի փրկության հարցն են լուծում, իմ և ձեր երեխաների վաղվա օրվա հարցն են լուծում, մենք հաղթելու ենք սիրով իրենց ատելությանը, մենք հաղթելու ենք միասնականությամբ իրենց հայհոյանքներին, մենք հաղթելու ենք սիրով ու միասնականությամբ ու համախմբվամբ իրենց թշնամանքին։ Այս պահին դեռևս ազատության մեջ չէ Գորիսի հպարտ, արժանապատիվ քաղաքապետ տղան Արուշը Արուշանյան, ողջուն ենք Արուշին, այդ տղան պատերազմի առաջի օրից մինչև Նիկոլի դավաճանական կապիտուլացիայի ստորագրումից էլ դեռ 10 օր հետո որպես հերոս հրամանատար մնաց դիրքերում։ Ինչ է ասել այդ տղա, որ կալանավորել, տարել, պահել ես, ասել է, ես թուրքին սյունիք չեմ տալու։ Սիրելի հայրենակիցներ, մենք բոլորս միասին ասում ենք, մենք թուրքին հայրենիք չունենք հանձնելու, մենք թուրքին հայրենիք չունենք հանձնելու։ Նիկոլ, դու գնալու ես, Նիկոլ, հանկարծ չես շշկրվես, և ուրեմն առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, շնորհակալ եմ։